wtedy rozumiesz dżereb. I mamy gasu meg. O! Meg dżereluek! A jeśli tu, a zgajżą na stasnej. A zgajżą na stasnej. Tu, barkian araz petjatunek. Uramy dżana balaj w ostygansa gomic. Dolor tu gankeri hamaneru. Hamaneru. Uramy taksisteri petke. Azatel. Et tu gankeri wajalu perrit. Et marti kolu kisze kanjumen. Oru kisze kreszumen inet zarto mekena. Mor bizi mikador hastanen. Inet zere khaneri. Yev et mikador hatsa. Este harok harok nestat. La kondisyonere mi asrat. Hof. Nestat. Et harok harok ha. Uzume get mikador hatsa khalel taksisteri zelkit. Մենք այստեղ ենք, որ թույլ չտանք, թույլ չտանք տաքսիստների ձեռքից այդ հացը խլելը։ Նաև սիրելի տաքսիստներ, անցած անգամ միգուցե սաբերի վես ձեր աչքից, ուրեմն մենք պահանջում ենք, որպեսզի օրենքի նախագծով ուրեմն հաստատվի բարձի ընկերությունների կողմից, ասենք դու Yandex-ի կողմից ձեզնից գանձվող գումարների տոկոսադրույքը, այսինքն վերադառնա հնի 20%-ի փոխարեն 9%-ին վերադառնա։ Մենք սա ենք պահանջում, նաև քանի որ դուք աշխատում եք օրու գիշեր, մենք պահանջում ենք, որպեսզի ձեր ապաները 50% զեղչված արվի, պետությունը օրենք ընդունի, 50%-ը պետությունը սուբսիդավորի, ձեր վաճառված ապաների գումարի 50%-ը պետությունը սուբսիդավորի։ Այսքանը ձեզ վերաբերող մասից, անշուշտ մենք ունենք փաթեթ ուսուցիչների համար, մենք ունենք փաթեթ մեր սիրելի ոստիկանների համար, այս ոստիկանների, տեսեք, երբ որ սիրելի բառ ասեցի, դա ոստիկաններին է վերաբերում, մենթերին, մելիցեքին չի վերաբերվում, իսկ ովքեր են մելիցան, մի քիչ առաջ մենք դա սահմանազատեցինք, հստակ սահմանազատեցինք բոլոր նրանք, ովքեր ձերք են բարձրացնում քաղաք ցուցարարների վրա, քաղաք ցուցարարների վրա, լավ, ուրեմն ովքեր ձերք են բարձրացնում քաղաք ցուցարարների վրա, նրանք ոստիկան չեն, նրանք ովքեր որ օգտվում են Իլհամ Ալիևի Հայաստանը մասնատելու գործում, ես համարում եմ, որ Իլհամ Ալիևն է ամենի տերը, Նիկոլը գործիք է Իլհամ Ալիևի ձեռքի, եւ այ հենց դրա համար է, այլ գիտակցումով է, որ մենք եկել ենք այստեղ, որպեսզի հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի։ Ուրեմն հենց այդ գիտակցումով է, որ մենք փորձում ենք Իլհամ Ալիևին գործիքա զրկել, որ զրկել իր գործիքից, այդ գիտակցումով է։ Մի անգամ ևս ուրեմն ուզում եմ կոչ անեմ մեր հայրենակիցներին, մի վախեցեք, խավարսակ եղեք, վստահ եղեք, մենք լուծել ենք մեր առջև դրված խնդիրը, մենք լուծել ենք միասին, մի համոր կերպով, ուսուսի, և ստիպելու ենք այս ազգադավներին հեռանալ իշխանությունից, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին։ Մեր զինագից ընկերներ, ես գիտեմ բարև է, շոք է, ամեն, միշել, մեր խորձել են շեղել, բայց մենք չենք շեղելու, մենք վստահաբար մեր նշանակետը հստակ է, մենք վստահաբար քայլել ենք դեպի մեր նշանակետը, և մենք հասնել ենք մեր նպատակին, քաղաքներում բանազորչիներ ջան, դուք պետք է ավելի ակտիվ լինեք, գյումրեցիներ ջան, դուք պետք է ավելի ակտիվ լինեք, կապանցիներ ջան, կազմակերպեք, ինքնակազմակերպեք, մի վախեցեք, բոլորս միասին այս խնդիրը լուծելու ենք, բախվով լուծելու ենք, ուրեմն ինչ ենք մենք այստեղ, որպեսզի հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հերոսենք Նիկոլի, հիշում եք, այլ եմ ասում, առաջի օրը ես եկել էի ասել, որ գորում էի Նիկոլ դուխով, գիտեք ինչ էի գորում,
ընդառնելը ժողովուրդը։ Բախը բռնած է այդ մարդում։ Այդ մարդում մենք չենք կարող ենենց անենք, որ ինքը ալևից չվախենա։ Այդ գիտակցումով է, որ մենք ստիպած մեր պահանջը փոխեցինք, ստոպ Նիկոլին դարձրեցինք հերացնել Նիկոլին։ Այդ այդ գիտակցումով է։ Եվ այստեղ հիմա մենք հենց հիմա այստեղ ենք, հենց հիմա այստեղ ենք, որպեսզի հերացնենք Նիկոլին, հերացնենք Նիկոլին, մայրիկ ջան, մենք ես սիրում ենք, մայրիկ ջան, մենք ես սիրում ենք, Սո, ժողովուրդ, մեր մայրիկնա հիշեք, որ Նիկոլի գնալուց հետո մենք միասին ենք ապրելու, և մենք պարտավոր ենք իրենց հոգատար, իրենց հանդեպ հոգատար լինենք, ժողովուրդ, նոր շատ շատ կարևոր է, մենք մեծը հասկանանք, մենք իրենց հանդեպ շատ հոգատար պետք է լինենք, մեր աշխատություն չպետք է լինի, մեր աշխատություն բացարձակապես, մենք պետք է հոգատար լինենք, եւ մենք հոգատար ենք լինելու։ Հերացի։ Չի ուզում իմ գոլորոցի տակ գնալ, վախում է այսինքն։ Չեմ ուզում ստեղ մնա, թող ինքը գնա։ Թող շուտ գնա։ Թող շուտ գնա։ Բանը բանա։ Թողերը չի ասել, երկաթի գործա։ Իրանցի պաշտպանման, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանման համար պայքարի ելած մարդկանց նկատմամբ բռնություն կիրառելու հրամանները տալիս են այս շենքից, դրա համար մեր թիրախը այս շենքում նստած ողջակորձ է, դրա համար մենք ելել ենք պայքարի, որպեսզի հերաստենք Նիկոլին, Հա, շարժումն է, ստեղ ենք հոգոսելով 24 ժամ էլ հասանելու։ Հա։